մեր բոդեր միշտ հրտդերին գնում էին, ուդանքի մեջ էին վնասեցի ընգերներ, հարազատ ասկականներ, 2014 թիվին գրեմ, օգոստոսին, Հայաստանիմ հայրենիքն է, երկու հայրենիք ուրի, մեկ այդ Սուրյա Հալևը, մեկ այդ Հայաստան Երևան։ Վահրամ Տերոհանյանն է, Հայաստան փոխադրվել է կնոջ և որդու հետ, ասում է դժվարը սկիզմներ, տուն գտնելը, տեղավորվելը, վարձը տալն ու աշխատանք գտնելը։ Սկիզբներ որ եկա, առաջին 3 ամիս, 4 ամիս օգնեցին, բայց ոչ բերդյան, ուրիշ գազմագերբություններ կային։ Առաջին 6 ամիս շատ դժվարություն անցրեցի, վերջը գամաց կոզի ծասավորություն գորպետա այս խաղթի մեջ, լավ հիմա ուրախ եմ։ Արդեն 5 տարի հասցեն ամփոփող են Ալբանդիան 3:3 մետրոյի հանրապետության հրապարակ կայարանի հարևանությամբ։ Սիրիայի գործն է Երևան բերել։ Անցնող տարիների հետ երևանցիները նույնպես սիրել են Հալեպյան համ ու հոտը։ Սկիզբ Սիրիա հայերին, որին ճանաչում էին, ես 1 տարի ավես արեստի մեջ եմ, կորզի մեջ եմ, դե շատ ճանաչվոր է, ճանաչեն ինձի, բայց հիմա որ շատ ուրախ եմ, հայաստանցիները սովորեցին և ավելի հայաստանցի սկսավ, մոտ ես ադր ուրախ եմ։ Վերջին ամիսներին, սակայն, ոչ երևանցիներ են գալիս, ոչ էլ հալեպցիներ, խոստովանում է, կորոնավիրուսը տնտեսական մեծ հարված էր։ Շատ վատ էր, էլի մի ամիս, երկու ամիս սպագեցինք, արդեն չաշխատեցանք, և հաճախորդները արդեն վախենում են, բոլորը վախենում են, եթե հայուրեն 70-ներն է, հիմա եթե ասավ հայուրեն 20, պատերազմ որ եկավ, ավելի ազդեց, հազիվ մի քիչ մի լավաներ, սեպտեմբերի սկիզբները լավացավ, պատերազմին էլի երբ գնացինք։ Որդին Պետիկ Տերոհանյանը 27 տարեկան է, եւս գործազուրկ է դարձել, դարձյալ համավարակի պատճառով։ Փետրվար 20-ից աստին կորչունի, նստել է։ Ինչ էր աշխատում։ Տուրիստական օֆիս։ Փագեցին կորչիկա։ Չդառնալ վարակագիր ու տնտեսական դժվարությունները հաղթահարել, սրանք Վահրամ Տերոհանյանի ցանկությունն են, իսկ երազանքը մեկն է։ Խաղաղությունն է լինում։